Տնավարի գնումներ մաս 2. Ինչպես նկատեցիք, վերցրել եմ ամեն ինչ ու ամեն ինչից բոլ-բոլ։ Լվացքի փոշի, ապակիները մաքրող հեղուկ, բաղնիքի հեղուկ, ես սա եմ շատ հավանում, շամպուններ, ամուսնուս, ինձ բալիկներիս համար, լոգանքի գերել, որոնք երբեք շատ չեն լինում։ Իմ ամենասիրելի դեզադորների շարքից եմ վերցրել այս անգամ իմ սիրելի ձեռքի կրեմները, այս անգամ վերցրել եմ նաև լովե շարքից դեմքի խոնավեցնող կրեմ, կփորձեմ կարծիքս կասեմ։ Ադամի մածուկ, տղամարդկանց համար 2 անելիք, այս մարդ տղամարդկանց համար, նվերի համար, այստեղ մարտիութը առջևում պետք կգա, սա էլ է մարտիութի նվերների շարքին պատկանում, սա 0+ անձեռոցի կա, ի դեպ խոնավանձեռոցի կա, որը ձուքանում լուծվում է, կարաք վերցնեք, եթե տանը փոքրիկ գալիկ ունեք, հաստատ պետք կգա։ Սև մատիտ ու ուզում եմ ձեր ուշադրություն ներկայացնել հա այս միջոցին Coenzyme Q10, որը նախատեսված է բոլոր այն մարդկանց համար, ովքեր ունեն սրտանոթային խնդիր, ուրեմն տեսեք, սա բարելավում արյաշրջանառությունը, կարգավորում է ձեր սրտի աշխատանքը, սրա արժեքը 10,000 դրամ է կատալոգում, բայց բառավաճառքի մեջ 2000 ինչքան 700 դրամ կարծեմ, 2700 դրամով վերցրել եմ, քանի բազայում կա շտապ եք վերցնել, որտեղ սա խիստ անհրաժեշտ միջոց է բոլորի տանը, մի ամսվա կուրս է սա։